Զանգեզուրի պղնձամոլի մենային կոմբինատի թափու կատարի խողովակաշարի վրա վաղ առավոտյան վթար է տեղի ունեցել, ինչի հետևանքով շուրջ 20 րոպե արտադրական թափոնները լցվել են Կապան քաղաքի միջով հոսող ողջի գետը։ Դրանց հետո պահուստային խողովակաշարով փոխել են հոսքի ուղղությունը։ Խնդրով անհանգստացած Կապանի հասարակական կազմակերպությունները դեպքի մասին ազանգել են համապատասխան մարմիններին։ Նրանց պնդմամբ գետում հայտնված արտադրական թափոնների պատճառով վատանում է մարդկանց ինքնազգացողությունը, առաջանում է գլխացավ։ ՀԿ-ները պահանջում են, որ վթարից հետո մաքրվի գետն ամբողջովին, որպեսզի ապեզրին կուտակված ու գետի մեջ նստված կտված նյութերն ամբողջովին հեռացվեն, որոնք լուրջ վտանգ են ներկայացնում բնակչության առողջության համար։ Բացի դրանից գետի ջրերով ոռոգվում են տարածաշրջանի գյուղական մի շարք բնակավայրերի ցանկատարածություններ։